քիչ առաջ պարոն Մովսիսյանը այսպես դժգոհություն հայտնեց, որ ոչ բոլորն են նկատուններ, ինձ թվում է քաղաքական դաշտը, ոչ բոլորն են հրավերներին արձագանքում, եւ հիմա դուք նաեւ լրացուցիչ միջոցներ եք պահանջում հանրայինի որակը բարենորոգելու եւ այլնի համար։ Ավելորդ է ասել, թե հանրային հեռուստաընկերությունը ինչ նշանակություն ունի մեր հանրության համար, օբյեկտիվություն, անաչառություն, հանրային բոլոր տեսակետների ներկայացում եւ ամենակարևորը հոգեվոր առողջության պահպանման առաքելություն, բայց ցավոք սրտի հանրային հեռուստաընկերությունը, որը ոչ միայն ԿՊ-ի, այլև հանրության տարբեր քաղաքական դեմքերը կամ բյուջեները, միջոցները ներկայացնող այսպես միջոցներով է գոյատևում, ըստ էության վերածվել է իշխանության, այսպես ասեմ, պրոպագանդիստի։ Կոնկրետ մեկ օրինակ բերեմ, վերջերս հանրային հեռուստաընկերության լրատվական հաղորդումները նկատուն եմ, ես լրատվականների մասին եմ ասում, մեկին էր հյուրընկալել քաղաքական բովանդակություն խայտառակությամբ 25 րոպե շարունակ, այսպես տխրահարչակ մեկը, հիմա կասեմ, տխրահարչակ մեկը, որը սոցիալական հարցակներում հայտնի է կեղծ լուրերի տարածումով, Վագներները կգան, այս կանեն, այն կանեն եւ այլն, եւ իրեն թույլ է տալիս քաղաքական վերլուծություններ անել, կներեք ոչ հայերեն բառի համար, բիսետկայի մակարդակի քաղաքական վերլուծաբան, եւ նաեւ կուսակցություններից մեկի հասցեին, ըստ էության դատական հայցի արժանի հաստատում է կատարում, եւ 25 րոպե շարունակ այդ հաստատումը, որը հանրային պարակտումի, Հայաստան սփյուռք ապերի խոչընդոտման եւ հազար մի իմաստներով բախարակելու երևույթ, 25 րոպե շարունակ ողջ հաղորդման ընթացքում դա մնում է։ Եվ երբ որ ես այդ ձեռագիրն եմ տեսնում իբրև քաղաքական գործիչ եւ նաեւ ինչու՞ չէ ձեր բյուջեն հաստատող մեկը, չէ՞, իբրև պատգամավոր եւ այլն, ես այլևս ոչ մի ցանկություն չեմ ունենում առհասարակ նայելու հանրայինը, որտեղ որակյալ հաղորդումներ նաեւ կան, բայց նաեւ խնդրում եմ ձեզ, հորդորում եմ կամ նույնիսկ պահանջում եմ, որտեղ ես պիտի ձեր բյուջեն քվեարկեմ եւ այլն, որ նաեւ ուշադրություն դարձնեք, որ հանրայինը չվերածվի այս կամ այն քաղաքական ուժի խոսափողի կամ ավելի ճիշտ բառով ասեմ պրոպագանդիստի, եւ այն արժանույնս ներկայացնի Հայաստանի եւ ինչու՞ չէ նաեւ Սփյուռքի ամբողջ հանրային սպեկտրը, արժեհամակարգ, համոզումներ, մտածումներ եւ հակառակը այն չվերածվի ինչ որ իմաստով դեգրադացնող գործիքի, որովհետեւ ես այս կներեք միգուցե ծանր գնահատականներ եմ տալիս, բայց մի քանի լրատվական հաղորդումներ նայելուց հետո ես եկել եմ այդ տեսակետի, որ լրատվական որոշ հաղորդումներ ուղղակի վտանգ են մեր հոգեվոր առողջությանը։ Այդ ձեր ասած դրատվականներին վերջին երկու տարում հյուր չենք եղել, բայց ձեզ առնվազն կարծեմ մեկ կամ երկու անգամ տեսել եմ այդտեղ հյուր։ Այսինքն մենք ենք դե։ Հա, ոչ էլ գորամատունի գիտենքով, հա։ Նկատի ունեմ, եթե դուք ԿՊ եք մտել այդ ուրիշ, որովհետև ես անկեղծ ասած միշտ տեսնում եմ Պետրոս Ղազարյանի մոտ լինում են դաշնակցական բաժնում։ Դրա մասին չի խոսքը, ես նկատի ունեմ։ Այն մյուս մասը համաձայն եմ։ Բյուջեն, հանրային բյուջեն չի ձևավորվում միայն։ Դինգ Գալստյան, այն մյուս մասով համաձայն եմ, բայց կիսով չափելի ասեմ ինչի, որովհետև դուք համ ասում եք, որ նա հանրային է պետքա ներկայացնի հանրային բոլոր շերտերի, Սփյուռքի, չգիտեմ, Սփյուռքում, Հայաստանի ներսում, գյուղերում, ձեր ասած բեսետկաներում մարդկանց, չէ՞, ի վերջո դա հանրայինն է։ Այդ ձեր ասած բեսետկայում նստած մարդն էլ ավաճառում հարկ, որ հանրայինը լինի։ Ամեն դեպքում եք ասում, ամեն ասում եք, դե բայց գալիս են եթեր եւ սկսում են ինչ-որ բաներ խոսալ։ Պարոն Գաբրիելյան, ասեմ ձեզ, դա լավ է։ Ինձ մի մեկնաբանեք, ես պարոն Շիրինյանին դիմեցի։ Շատ դժվար է ձեզ մեկնաբանել։ Ես ուզում եմ ձեզ, ես հստակ ձևակերպեցի, լրատվական հաղորդումների մասին է խոսքը, եւ հանրային միջոցները գոյանում են ոչ միայն իշխանական, այսպես համագիրների միջոցներից, մեր բոլորի միջոցներից, եւ ուրեմն այն պարտավոր է իր արտացոլանքով ներկայացնել հանրային դաշտը և լինել օբյեկտիվ, անաչառ, համախոհություն բերող և հանրային արժեքների դեգրադացիային չնպաստող։ Ինչ ասում եք, ես եմ նույն բանը ասում, էլի։ Բայց ձեր ասած օբյեկտիվությունը նորից է ակնկալվում, օբյեկտիվությունը հենց ենթադրում է, որ ոչ միայն ես եւ դուք խոսանք, այլ նաեւ ինձ եւ ձեր հետ համակարծիք չլինող մեկը լինի այդտեղ հյուր, որ կարող է ձեր պատկերացմամբ ինքը բեսեդկայի մակարդակով ինչ որ անկապ բաներ է խոսում, բայց դա իմ եւ ձեր կարծիքին հակառակ է կամ չի։
A, noi ce am spus? Bovan, dacă tu sunteți obiectivuțiuni, ne-ai zis, atunci vor iese duc, iar talper cartic te runenge, iese duc, enter linen. Și mai, zera asta smartă caloga, e întadrenc. Și ghidem, ce-mi ce-am ajuns? Că tank, zeze, că tank. Nu sa ca ca canavri. Mi-a dat replica care le ia pe un Gabrielian. Ha, iese te, ete, uzumase, tikin galția, ies ce-mi te se leta ortume, e ce ghidem, in ce ai relbeț, ca ai vorbit, ducas mai cor, arjani, data randi meluie, data can haiti, arjani text la el, ies arăcear cum, iscapes dimec, tot data voroși, vor stă ca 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 hosa, ciune, ban, ciune, angeli, meng ceng tesel, duc tesel, ducas mec, meng arza ca cum, meng ce ghidem, bai, iete iscapes data can haiti, arjani, dimec tot data rande banani. Ai tăbum e vanaini demeli? Șnura caruțun im harți în Andra Darnalu, am ar gorț în Kerner, bai tim harță concret hasia teruner. Horosti nahaga, e gorțadrită în orena. E vin șat la evidente vor ha gortman masine, e arhasrak, ai tendențiozuțean masin, vor fi lirat vacan ha gortunere, artați holumen, haiastani, harain, ca acacan, chianca, șat, hasta. Dar și bară la vner tendin. Șnura caruț. Ce bați mechel în caviar, cum mechel hascan în țări harță, zud drama în casă. Șnura caruțun, tikin galusian. Duc artaiteții ձեր կարծիքը, բայց ես ուզում եմ հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում խոսքի ազատություն է և ցանկացած քաղաքացի, քաղաքական ուժի ներկայացուցիչ կարող է իր կարծիքը հայտնել, այդ թվում նաև հանրային հեռուստաընկերության եթերում. Ես ուղղակի չեմ հասկանում, դուք ինչի մասին եք խոսում. Համեցեք, պարոն Օսյան, կարող դուք եք հասկանում. Տիկին Գալստյան. Mi poker portem cartș zeva gerbem arza gancă, vor ofetev inți care vor harți parți și ați înneți că fie scuze me sarțin Andre Darnal. Vrem întesec. Mez hamar vor pe Hanra în Herusta închericiun, meți pative, vor ai să ați găi în Jehovă. E vai să ați găi în Jehovi bolor, hâmbac tuțiunerii, snercaia tuțișnere arnvazan, ați găi în Jehovi lia gumar nisterum, e ident starber hoscherum, bolore bohocumen, hanre in herustan geruțunit. Meng arnvazan bolor, hâmbac tuțiunerii, et bohocneri uneng fixeleng, e să șat care vor să nșana gume, vor ai încane la impesce, vor nicior mecă gohe, mâneațață tâș gohen, baiți hamareng vor da ai pesce. Ես ավելի սիրում եմ թվերի լեզվով խոսել եւ ընդհանրապես ուսումնասիրությունների լեզվով հանրային հեռուստաընկերությունը գոնե բաց հարցումներով, վստահելի հարցումներով եւ հրապարակված են դրանք կարող եմ ձեզ ուղարկել նաեւ որպեսզի ծանոթանաք վերջին 3 տարում Հայաստանում ամենավստահելի լրատվամիջոցն է։ Ինչն է այստեղ մեզ համար ավելի շատ կարևոր, որ տվյալ հարցումներում նաև ֆիքսված է, թե հեռուստադիտողներից ովքեր որ քաղաքական ուժին են հարում եւ դիտում են հանրային հեռուստաընկերություն, եւ այդ հարցումներում հստակ ֆիքսված է, որ ընդդիմադիր հայացքներ ունեցող մեր հայրենակիցները նույնպես դիտում են հանրային հեռուստաընկերություն, դա հարաբերակված է, կարող եմ ձեզ ուղարկել, որպեսզի սրա մանրամասներին ծանոթանաք։ Ես նաև ասեմ, որ դուք բողոքեցիք, որ մենք կոնկրետ ինչ-որ հյուր ունենք, անկեղծ ասած չգիտեմ ես պայնում մասին է խոսքը, բայց ձեզ ասեմ, որ հանրային հեռուստաընկերությունում յուրաքանչյուր ամիս մոտ 2000 մարդ է հյուր լինում։ Ես չգիտեմ դուք 2000-ին էլ ծանոթ եք կամ իրենց ֆիքսել եք, հիմա կոնկրետ մարդու մասին եք խոսում, որին ես ծանոթ չեմ, բայց այդքան հյուրերի մեջ ես կխնդրեի, որպեսզի մենք ֆիքսենք ամբողջական պատկերը, քանի որ հանրայինն է եւ հանրայինը բոլորին փորձում է հրավիրել, այդ թվում նաեւ քանի որ դուք հարցը բարձրաձայնեցիք, ես կուզեի նաեւ շեշտել, որ շատ հաճախ մենք խնդիր ենք ունենում ընդդիմությունից հյուրեր ունենալու Տիկին Գալստյան։ Չգիտեմ ծանոթ եք թե չէ, ես շատ ուրախ եմ, որ դուք հաճախ եք գալիս հանրայինի, եթե շնորհակալ եմ, որ ընդունում եք մեր հրավերները, բայց շատ հաճախ ձեր գործընկերները մերժում են եւ չեն գալիս եթեր։ Ինչը ես կարծում եմ մի փոքր սխալ է, քանի որ սա շատ լավ հնարավորություն է տեսակետները ներկայացնելու, բայց մենք անկեղծորեն հիմա չեմ ուզի անուններ հնչեցնել, որպեսզի չքաղաքականացվի այս ամեն ինչը, հա, բայց մենք անկեղծորեն ունենք շատ օրինակներ, երբ մեզ խոստանում են չեն գալիս կամ պարզապես մերժում են շատ երկար ժամանակ, ունեցել ենք ընթացք, որ որոշում է կայացվել, եթե չեմ սխալվում, դա փողոցային պայքարի ընթացք էր, որոշում կայացվեց եւ կոնկրետ 1-2 ամիս ոչ ոք չեկավ այդպես էլ հյուր մեզ։ Եվ սա շատ ցավալի է հաշվի առնելով այն, որ հանրայինը փորձում էր անընդհատ հյուր հրավիրել, եւ կուզեմ, որպեսզի սրան էլ ուշադրություն դարձնենք։ Շնորհակալություն։ Ես շատ կարճ մեկնաբանեմ, ընկերներ, ես խոսում եմ տեղեկատվական անվտանգության մասին։
Եվ թող աննրբանկատ չլինի այլ հերոստանգերությունների հասցեին, որոնք կարող են իրենց ճակերտավոր շռայլությունը թույլ տալ ամեն որակի դարձալ ճակերտների մեջ, վերլուծաբանների, քաղաքական գիգանտների մտքի եւ այլն հրավիրել, ինչ ուրիշների համար միգուցե հանդուրժելի է, բայց նույն վերաբերմունքը հանդուրժելի չի հանրայինի բարձր պատասխանատվության եւ առաքելության համատեքստում։ Եվ այնտեղ խոսքի ազատության, կարծում եմ, վստահ եք, որ ես հասկանում եմ, թե խոսքի ազատության սահմանները որտեղ են սկսում, որտեղ են ավարտվում, ես խոսում եմ տեղեկատվական անվտանգության մասին։ Ես ձեզ կուղարկեմ այն նյութը, որը այսպես երկխոսությունը կամ հաղորդումը տեղեկատվական բնույթի, որը ձեր եթերում է, եւ 23 րոպե շարունակ ամբողջ տեղեկատվությունը եղել է խեղաթյուրված, որը սպառնալիք էր Հայաստանի միջազգային հարաբերություններին, որովհետև չճշտված փաստերով այսպես իմպերատիվ դատողություններ էր կատարում այդ հյուրը, դժվար չէր հասկանալ, որ կներեք այդ ինչ ասեմ, անկատարին չէր կարելի բերել հանրային հեռուստաընկերություն, եւ բացի այդ, նա կատարում է դատողություն ակնհայտորեն վիրավորելով կամ անբաստանելով քաղաքական ուժի, որը 20 րոպե ինձ չփորձեք համոզել, թե այդ տիտրը պետք էր այնտեղ 20 րոպե մնալ։ Ես ընդհանրապես խոսում եմ, եւ ինչու չեն գալիս քաղաքական գործիչները, որովհետեւ այն ոչաբանությունը, այն վարքականոնը, ուրեմն այնպես չի, որ ընդդիմության մեջ չկա խոսքի պերճանք կամ քաղաքական իմացության, չգիտեմ, վարպետներ, որոնք խուսափում են միկրոֆոնից։ Ուրեմն միապել դուք էլ շրջահայաց եղեք եւ մտածեք, այդ ինչու է այդպես, որ ընդդիմադիր քաղաքական գործիչները, որոնց օդի ջրի պես անհրաժեշտ է խոսափողը, հանկարծ չեն գալիս բարձր դիտողականություն ունեցող հանրային, որը ես չեմ հերքում։ Լավ, լավ է, գնում ենք, այնպես չի, ոչ։ Տիկին Գալստյան, դուք գալիս եք, դուք կարող եք մեզ հուշել, ինչն է խնդիրը, որ մենք շնորհակալ։ Հիմնականում ձեր ֆրակցիայի ղեկավար կազմը գնում են, այնպես չի, որ չեն գնում։ Կներեք, էլ պարոն Գաբրիելյան, դիտակումամբ խոսքի ազատության սահմանները հատող խոսքի վերաբերյալ քրեական օրենսգիրքը հոդվածներ ունի բռնության կոչեր, սահմանադրական կարգի տապալում, հանրային առողջության վնասող, ազգային անվտանգության վնասող ահաբեկչության կոչեր եւ այլն։ Եթե այդպիսի դեպք է տեղ ունեցել, ես հրավիրում եմ հենց հիմա հրապարակային դատախազության ուշադրությունը սույ այդ հաղորդման վրա, եթե դա հանրային քրեական հետապնդում պիտի լինի։ Եթե չի հատում այդ սահման, Տիկին Գալստյան, ուրեմն ինքը խոսքի ազատության շրջանակում է, բայց եթե ձեր կազմակերպության կամ կուսակցության նկատմամբ դուք նկատել եք վիրավորան կամ զրպարտություն, որը օբյեկտիվորեն օրինակ զրպարտությունը չի կարող լինել հանրային հետապնդման նյութ, ես առաջարկում եմ, որ դուք դիմեք իրավապահներին, որովհետև դա արդեն ձեր հայցի միջոցով կարա միայն պարզվի, եթե սենց դեպքեր են լինում այդ բաների գնահատականներ, որտեղ մենք տարբեր ենք տեսնելու, կամ դուք եւ պարոն Շիրինյանը տարբեր կարող է տեսնեք, եւ խոսքի ազատության սահմանը հատվես թե ոչ, բայց այս դեպքերի դեպքում առաջարկում եմ իրավապահներին դիմել, դա ամենախելամիտ լուծումը կլինի, ամենաօբյեկտիվ լուծումը կլինի։ Գալստյան, դուք եւ Տիկին Ղազանը իրար շատ եք հանդիպում, եկեք պարոն Բագրատյանին թե հարց ունեք տանք, ուղղակի մենք ունենք 15 րոպե, բայց դեռ պարոն Սենանյանին պետք է լսենք։ Համարեմ ասում, ավելի լավ է լսենք։ Շատ լավ։